Կիրակի օգոստոսի 16-ին հայ առաքելական Սուրբ Եկեղեցին նշեց Սուրբ Աստվածամոր վերափոխման տոնը։ Տոնի հաջորդ օրը Մեռելոցի պատարագ է մատուցվում եկեղեցիներում։ Սուրբ Էջմիածնում պատարագը մատուցվեց Սրբոց Հեշտակապետաց եկեղեցում։ Պատարագիչը Տեր Հովել Քահանա Օհանյանն էր։ Ուրախացիր բերկրյալդ կանանց մեջ, քանզի քեզ կանչում է մեր արարիչը, քո միասին որդին։ Գաբրիել հրեշտակապետից Սուրբ Աստվածածին այս ավետիսը լսում է Քրիստոսի խաչելությունից 12 տարի անց և խնդրում է Հովանես ավետարանչին, ում Հովանու ներքո ապրում էր Երուսաղեմում, պատարակ մատուցել իր հիշատակ իր միածին որդու մարմնի և արյան։ Ամփոփելով տոնի մասին պատմող ավանդույթը, քահանան մեկնաբանում է Աստվածամոր կերպարը։ Այնքան բարի էր, այնքան հեզ ու տիրոջ խոսքին խոնար էր Աստվածամայրը, այնքան մաքուր ու անմեղ էր, որ Աստծո կողմից ընտրվեց իրեն մայր լինելու։ Ինչպես այսօրվա ավետարանական ընթերցումները, Սուրբ գրոց ընթերցումներն են ասում, ասացեք Սիոնի դստերը, որ պիտի գամ և բնակվեմ իր մեջ։ Համավարակով պայմանավորված պատարակը բազմամարդ չէր, ներկաները աղոթեցին իրենց հանգուցյալների հոգու խաղաղության համար, խնդրեցին Աստվածամոր բարեխոսությունը։ Ժողովրդի մեջ շատ ժամանակ շփոթմունք կա, որ գերեզմաններ այցելում են հենց բուն տոնի օրը, այսինքն կիրակի օրը, որ սխալ է։ Հաջորդ օրը, հաջորդող օրը, երկու շաբթի օրը պետք է այցելել գերեզմաններ, խունք ծխել, աղոթ քանել և Աստծուն խնդրել, որպեսզի իր ամենազոր ողորմությամբ ու գթությամբ ու սիրով ողորմի իրենց և ներում շնորհ իրենց գործած բոլոր գիտակից ու անգիտակից մեղքերին։ Յուրաքանչյուրս Աստծո տաճարներ ենք և Աստծո հոգին բնակվում է մեր մեջ։ Օրվա վետարանական ընթերցումներից մեջբերում է պատարագիչ քահանան հորդորելով. Աստվածամորն ունենանք որպես մաքուր կատարյալ էակի մոր կերպար, մեկը ում Աստված ընտրեց բնակվելու իր մեջ, և մենք էլ փորձենք Աստվածամորը նմանվել, որպեսզի Աստված ցանկանա գալ մեր սրտերից ներս, այդ տաճարից ներս ու բնակվի։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։